Բարի երեկո, եթերում ամբերն է հայերեն, տաղավարում ձեզ համար աշխատում է Աքսանա Շարոյանը։ Գյորգի Շաքարաշվիլիի գործի առնչությամբ դատախազությունը տարածել է հայտարարություն։ Ըստ հայտարարության Գյորգի Շաքարաշվիլիի մահվան պատճառը ասֆիքսացիոն խեղդվելն է, միևնույն ժամանակ պարզվել է, որ Գյորգի Շաքարաշվիլիի կենդանության ժամանակ կյանքին սպառնող վնասվածքները հասցվել ճակատի, գլխի, ինչպես նաև կոպերի, վերին և ստորին շրթունքների, աջ նախաբազուկի, որովայնի, փորի և հետույքի հատվածներում։ Ըստ հետազոտության արդյունքում առանձին վերցված այս վնասվածքները դասակարգվում են մարմնի թեթև վնասվածքների շարքին։ Ելնելով վերոնշյալից առկավորակավորմանը, ավելանում է նաև ծանրացուցիչ հանգամանքներով նախամտածված սպանության որակավորումը։ Մեղադրյալները դատապարտվում են Վրաստանի քրեական օրենսգրքի 109-րդ հոդվածի 2-րդ մասի Է ենթակետով։ Այս մասին նշված է Վրաստանի դատախազության հայտարարությունում։ Դատախազության տվյալներով հետաքննությունը իրականացվելու է նշված որակավորումով։ Ողբերգությունից օգտվելը քաղաքական նպատակներով բարոյազրկում է և խիստ անընդունելի։ Այսպես է արձագանքել վարչապետը Գյորգի Շաքարաշվիլի իսպանության գործով ընթացքին։ Վարչապետը խոսել է նաև ընտրական գործընթացների և ԱՄՆ-ի կոնգրեսի ներկայացուցչական պալատի արտաքին գործողությունների օրինագծի հաստատման մասին։ Կորոնավարակով պայմանավորված 5 նոր դեպք եւ 2 ապակինված։ Վերջին օրերին նոր կորոնավարակակիրները հիմնականում արտերկրից ժամանածներ են։ Չի բացահայտված միայն 1 վարակի աղբյուր, այդ ուղղությամբ համաճարակաբանները շարունակում են իրենց աշխատանքը։ Նոր կորոնավարակակիրները հոսպիտալացված են Թբիլիսի ինֆեկցիոն հիվանդանոցում, այս պահի դրությամբ վերոնշյալ կլինիկայում 23 կորոնապացիենտ կա։ Կորոնավարակով պայմանավորված նոր դեպքերից 2-ը Գարդաբանի քաղաքապետարանի բնակիչներ են։ Նոր կորոնավարակակիրը 76-ամյա կինը և նրա թոռնուհին։ 2 շաբաթ առաջ տարեց կինը աչքի վիրահատությունը ենթարկվել և հետազոտվել Գարդաբանի ու Գեոկլինիկայում։ Բժիշկները COVID-19-ով պայմանավորված կասկած ունեին, հետևաբար անցկացրել են արագ փորձարկում։ 3 թեստը զննման է ուղարկվել Լուգարի լաբորատորիա, հետազոտվել են նաև նրա շփումները։ Նոր կորոնավարակակիրներին տեղափոխել են Բոճորիշվիլիի կլինիկա։ Գարդաբանիի քաղաքապետարանը շարունակում է մնալ կանաչ գոտի։ Միասնական ազգային քննությունների մասնակից դիմորդի մոտ կորոնավարակ է հաստատվել։ Վերջինս հուլիսի 7-ին է մասնակցել քննության, հայտնի է, թե ոչ վարակի աղբյուրները կամ նույնականացվել են, թե ոչ շփումները, դեռևս անհայտ է։ Աֆղանստանում 28 վրաց զինվորի մոտ հաստատվել է կորոնավարակ։ Տեղեկությունը տարածում է Պաշտպանության նախարարությունը։ Վարակման աղբյուրը տեղի աֆղանական անձնակազմն է։ ՆԱՏՕ-ի ուժեղ աջակցություն առաքելությունում Աֆղանստանում ռոտացիայի զինծառայողները գերմանական օդուժի ռազմական ինքնաթիռով հատուկ չվերթով տեղափոխել են Վրաստան։ Զինվորականների առողջական վիճակը բավարար է։ ՆԱՏՕ-ի կոնգրեսի ներկայացուցչական պալատի հանձնաժողովը հաստատել է 2021 թվականի արտաքին գործողությունների մասին օրինագիծը, որով նախատեսվում է 132 միլիոն հատկացնել Վրաստանին։ Նախագիծը նպատակ ուներ դարձնել ֆինանսավորման այն մասը, որը հաստատվել է առաջին անգամից, ուղումների կարիք չի եղել։ Մասնավորապես փաստաթղթում նշվում է, որ նպաստի 15%-ի բաժանելու պարտականությունը կարող է կասեցվել, քանի դեռ վետ դեպորտամենտը չի որոշում հանձնաժողովին հանձնում հաշվառության այս մասին, որ վրացական կառավարությունը ժողովրդավարական ինստիտուտների ամրապնդման ուղղությամբ կառավարությունում կոռուպցիայի դեմ պայքարի, այդ թվում հակակոռուպցիոն օրենքների և կանոնակարգերի միջոցով ձեռնարկում է արդյունավետ քայլեր։ Փաստաթղթում խոսվում է Վրաստանի տարածքային ամբողջականության մասին։ Օրինագծում Վրաստանի մի այլ շարք ներկրների հետ հիշատակվում է որպես Միացյալ Նահանգների կրիտիկական դաշնակից, որը գտնվում է Ռուսաստանի ագրեսիայի թիրախում։ ԱՄՆ-ում Վրաստանի դեսպանը նշանավորում է հանձնաժողովի կողմից ընդունված փաստաթուղթը։ Ըստ Դավիթ Բաքրաձեի օրինագիծը 2017 թվականից ի վեր հաստատվում է ամեն տարի։ Օրինագծում ընդգրկված է աջակցությունը Վրաստանին տարածքային ամբողջականության համատեքստում։ Տարիների ընթացքում ֆինանսական նպաստը աճում է։ Դիվանագետը նշել է, որ Միացյալ Նահանգները բարձր է գնահատում Վրաստանի կառավարությունը և որ առաջին անգամ օրինագծից հանված է ընդդիմության ակտիվ բողոքարկումների մասին գրառումը։
Բոլորտային տնտեսական հանձնաժողովի օրակարգում կքննարկվի էլեկտրոնային հաղորդակցության մասին օրենքում փոփոխությունները։ Նորությունը կղեկավարվի հատուկ թիմի կողմից։ Կախաբեք Հաուրին նախագիծը ներկայացնելիս ասել է, որ վերոնշյալը հաճախորդի շահերն է պաշտպանում։ Վերջինս կեղծ է անվանել տարածված տեղեկությունը։ Գյորգի Գախարյայի պարզաբանումը էլեկտրոնային հաղորդակցությունների մասին օրենքում կատարվելիք փոփոխությունների մասին։ Ըստ վերջինիս վերոնշյալ փոփոխությունները լրատվամիջոցների համար վտանգ չեն ներկայացնում։ Ինչպես նշել է Գախարյան, օրենսդրական փաստաթղթում գրված է, որ սյուն փոփոխությունը մամուլին չի վերաբերում։ Կմնա թե ոչ ուժը միասնության մեջ է ընդդիմական կոալիցիան։ Այս հարցը շարունակում է մնալ անպատասխան։ Միացյալ ազգային շարժումը այսօր կրկին չի մասնակցել հանդիպմանը։ Միության անդամ կուսակցությունների ներկայացուցիչներից ստացած տեղեկության համաձայն պատասխանը հայտնի կդառնա առաջիկա շաբաթվա մեջ։ Արտաքին գերատեսչությունում Ուկրաինայի դեսպանի հետ հանդիպման օրակարգում եղել է ուկրաինացի պաշտոնյա անձի Վրաստանի նախկին նախագահի հայտարարությունների թեման։ Աուդենցիան շեշտել է, որ վրացական կառավարության դեմ արված ապակառուցողական հայտարարությունները վնասակար են երկու երկրի ռազմավարական հարաբերությունների և բարեկեցության համար։ Վրացական կողմը հույս է հայտնել, որ Ուկրաինան ճիշտ կկնահատի այս փաստը և որ երկու կողմն էլ ջանքեր կգործադրի հարաբերությունների հետագա զարգացման համար։ Ըստ Ուկրաինայի դեսպանի, նա Կիևին կփոխանցի Թբիլիսիի դիրքորոշումը։ Նշենք, որ Միխեիլ Սաակաշվիլիի արած հայտարարության կապակցությամբ Վրաստանի արտգործնախարարը կապ է հաստատել նաև իր ուկրաինացի գործընկերոջ հետ, որի ընթացքում Ուկրաինայի արտգործնախարարության ղեկավարը մտահոգվածություն է հայտնել կատարվածի կապակցությամբ և խոստացել ճշտել իրավիճակը։ Ներքին գործերի նախարարը հրաժեշտի հանդիպում է անցկացրել Վրաստանում Եվրախորհրդի գրասենյակի ղեկավարի հետ։ Վախթանգ Գոմելաուրին Քրիստիան Ուրեսին շնորհակալություն է հայտնել Վրաստանի հաջողակ աշխատանքի համար, երկրի ժողովրդավարական զարգացման գործում ունեցած նշանակալի ներդրման և Եվրախորհրդի Վրաստանի ներքին գործերի նախարարության բեղմնավոր համագործակցության համար։ Կառավարության որոշմամբ Լուփթամզա ավիաընկերությունը կկարողանա իրականացնել Թբիլիսի-Մյունխեն և Մյունխեն-Թբիլիսի կանոնավոր թռիչքներ։ Քաղաքացիական ավիացիայի գործակալության փոխանցմամբ գերմանական ավիաընկերության հետ արդեն անցկացվել են խորհրդակցություններ, ըստ որի ընկերությունը պատրաստ է օգոստոսի վերջին վերսկսել թռիչքները։ Չվերթները սկզբնական շրջանում կիրականացվեն շաբաթական երկու անգամ։ Այս պահի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք քիչ անց, տեսություն։